Ես մի բան ասեմ։ Դա հիմա ինչու է զբաղված։ Ես տեսեք, ես ինձ ասեմ, իմ տպավորությամբ այս վերջին սրբազան շարժումը, որ եղավ, այդ սրբազան շարժման միակ դրական բանը, որ ես անկեղծ ասեմ, արձանագրեմ, որ սրբազան շարժմանը հաջողվեց ամբողջովին տկլորացնել Նիկոլ Փաշինյանի քաղաքական էությունը։ Այսինքն, եթե հա, եթե մինչև այդ Նիկոլ Փաշինյանը ուներ որոշակի ընտրազանգված, այդ ընտրազանգված ինքն ուներ ոչ թե իր ընտրազանգված, այլ ինքն ընտրազանգված, որ չէր սիրում նախկիններին, նախկինների հիշողության վրա ինքը հավաքել էր մի հատ կողմնակիցների թիմ։ Հիմա այս սրբազանը, որ եկավ քաղաքական դաշտ մտավ, ինքը քանի որ նախկին չէր արդեն, ինքը օլիգարխ չէր, փողատեր չէր, թալանչու կերպար չուներ, միլիարդատեր չէր, բան չէր, այդ իր կերպարով, քանի որ ինքը դարավ լիդեր անընտրանք, մարդիկ տեսան, որ բացի Նիկոլից կարելի է տես լիդեր տեսնել, այդ լիդերը արդեն Նիկոլ Փաշինյանի կոմունակիստներին այսպես ասած վերացրեց, այսինքն Նիկոլ Փաշինյան չունի արդեն կոմունակիստներ, ռեալ չունի, այսինքն